Ես կարծում եմ, որ այն զենքերը, որոնք կիրառվում են, առհասարակ ասել նրանց ավելի լավ կամ ավելի վատ դժվար է, բայց այն վնասվածքները, որ մենք տեսնում ենք, ուղղակի բոլոր մարդասիրական և համամարդկային արժեքներից դուրս են, հաշվի առնելով նրանց բնույթը, հաշվի առնելով նրանց վնասակար և վտանգավոր էությունը։ Եվ այսպիսով կարող ենք գրանցել, որ այդ զենքերի կիրառումը չեմ զլանա ասեմ, որ անմարդկային բնույթ է կրում, առավելևս մի պահի, երբ մենք բոլորս փաստացի համախմբված ենք այլ արավիրքի դեմ պայքարի, COVID-ի հետ կապված, և իհարկե հիվանդանոցային ծառայությունները, որոնք որ ծայրահեղ ծանրաբեռնված են, և այն սանիտարական նորմերը, որոնք այսօր կիրառվում են, իհարկե համատության մեջ չեն մտնի այն ամենի հետ, ինչ որ եղել է 16 թվականին։ Պարոն Ուղեծյան, մենք այս պահին ունենք անհրաժեշտ բոլոր միջոցները, դեռորայք անհրաժեշտ ուժողություն, սպասարկման համար, վիրավորներին։ Մենք այս պահին կարծում եմ, որ մեր երկու համակարգերի աշխատանքի արդյունքում և պրոֆեսիոնալ բժիշկների աշխատանքի արդյունքում, նաև այն բժիշկների, որոնք որ արտերկրից ժամանել են հայրենասիրական և մարդասիրական մղումների ձելնելով, կարող ենք լայնածավալ և խորը պրոֆեսիոնալ բուժօգնություն ցուցաբերել, ինչպես զինվորականներին, քաղաքացիական բնակչությանը, այնպես էլ այն ադրբեջանցիներին, որոնք որ խապված հայտնվել են կրակի եզրին և ստացել են վիրավորանքներ։